կատարվածը դասական օրը, դասական բացատրությամբ, մասնագետների բացատրությամբ և իմ անձնական փորձառությամբ, դիտելով ամբողջ աշխարհում կատարվող նման արարքները, հստակորեն դա ահաբեկչական գործողություն է, երբ որ զինված մտնում են որևէ խանութ, հիմնարկ, տուն, այս պարագայում արդեն պետական հիմնարկ, այն էլ անվտանգության, պահակային ծառայության և այլն հիմնարկ, զինված և գրավում են այն, ընթացքում անպայման զոհ է լինում, վիրավորներ են լինում, սա ահաբեկչություն է, ուրիշ անուն չի կարելի դրա տալ, թե ինչն է դրա տուն տվող պատճառը, ինչ պատճառներ են, դա արդեն այլ հարց է բոլորովին, բայց մենք հանցագործությունը պետք է արձանագրենք, համապատասխան օրենքները, թե ինչ կորոշեն, եթե տա Աստված, որ ամեն ինչ բարեհաջող վերջանա և նոր արյունահեղություն չլինի, այդ պարագայում ուրեմն մենք կարող ենք ավելի հստակ գնահատական տալ։